Այդ սնունդը տա, կամ Քրիստոսի օրինակով ենք, ասում է դուք ճյուղերն եք, ընդամենը ճյուղ եք։ Հաստատված հիմնական արմատի վրա, այո, բունն է։ Եթե ինձանից կտրվեք եւ ինձ չընդունեք, ուշ թե շուտ պիտի չորանաք։ Եւ կրակի արժանի պիտի։ Եվ այո, եւ վերջնել է տա։ Եվ այս դեպքում, եթե դուք կարծում եք, որ բնատ ու շատ են ասում են, այն ինչ որ Աստվածաշունչում գնացա արդեն իմ սրտու մեջ կա, որը որ հնարավոր չի ամբողջությամբ լինի։ Այո, որոշ հիմնական նյութեր, որ մենք ասում ենք Աստծո պատկերով խիղճ ունենք եւ այլ, ասում են, մարդու մեջ կան, բայց իրանք դեռևս ամենանախնականն են։ Հայք, պեսենք են հարուստ երդասատի պատմությունը ավետարանի։ Չէ՞ որ ասաց Հիսուս, ասաց ինչպես անեմ Աստծո արքայությունը ժառանգեմ, ասաց պատվիրանները պահել, ասաց փոքր տարիքից պահել եմ։ Երբ որ ասաց որ ունեցվածքդ վաճարի աղքատներին եւ իմ հետեւից արի, մարդը թողեց գնաց, որովհետեւ աշխարհին կապված մեկն էր, հոգեոր կյանքից հեռու էր։ Հակառակ որ այդ պատվիրանները պահել էր, քիչ առաջ ասաց կեղծավոր աղոթողի մեկն էր, այսինքն պահել էր, բայց չէր հասկացել թե ինչ է պահում իրական կյանքում, ինչ է դրա իմաստը։ Գիտեք, իմ օրինակով բերեմ, օրինակ եկեղեցում 7 մահացու մեղքերը կան, որոնց մասին մենք առանձին պիտի խոսենք, երբ որ թվում էին միշտ 7 մահացու մեղքերը, եւ սա ասեմ շատ վաղ չէր, մի քանի տարիներ առաջ, ես մտածում եմ, որ ես այդ 7 մահացու մեղքերից եւ ոչ մեկը չունեմ, հետաքրքիր իմ համար եմ ասում, եւ ես առաքինի մարդ եմ, այնպես որ օրինակ ասենք 7 մահացու մեղքերը հպարտություն, նախանձ, պարկություն, զլություն, ագահություն չունեմ, ագա չեմ, որ գրամո չեմ, ցանկասեր չեմ, հպարտ չեմ, նախանձ չեմ, այս բաները ինչ չեն, եւ կարծում եմ, որ եկեղեցու հայրերը սա բոլորին չեն ասեմ, միգուցե այս բաները իմ նման մարդկանց չի վերաբերում, եւ սա ասում եմ նրանց, ովքեր որ հիմա այդ մտքին են, ասելով որ մենք բարին կարիք չունենք եկեղեցուն ու աստվածաշնչին ծանոթանալու, սակայն երբ որ սկսեցի ավելի խորանալ իսկապես քրիստոնեական ճշմարիտ արժեքների մեջ, հասկացա, որ բոլորը ունեմ եւ ոչ միայն ունեմ, խեղտված եմ դրանց մեջ։ Եվ կարծես Աստված իմ աչքերը բացեց հասկանալու համար, որ գիտես, ոչ փակ էին իսկապես, մակերեսային էլ չեն քո մեղքերը, խորն են քո մեղքերը, չմաքրվես, ճահիճը քեզ տանելու է։ Եվ սա նույնը իմ օրինակով ուզում եմ այս մարդկանց ասեմ, միակ լուծումը իմ կարծիքով սա է, որ դուք փորձեք ինքներդ ձեզ պիտի մաքրել։ Մտեք Աստծո խոսքի մեջ, տեսեք, որ դուք ամենամակերեսային անգամ մի կարծեք, որ դուք բոլոր բարի եք, որովհետև նի ասում է երանի նրանց, ովը բարի սիրտ ունեն, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն, բայց երանի տալիս են նրանց, ամեն մարդու չեն կարող երանի տալ, ուրեմն բարությունը այստեղ է, Աստծո շնչի մեջ է, եթե մենք մի պահ հեռանանք, կնշանակի այն ինչ որ Աստված մեր մեջ դրեց, մենք դրանից հեռանում ենք եւ չենք կարող ասել, որ մենք հետեւում ենք իրեն։ Եվ դատարկվում ենք։ Եվ դատարկվում ենք, որտեղ միշտ լիցքավորվելու պետք ունի։ Ես 34 տարվա քահանա եմ Հայաստանի ծառայքիլական եկեղեցու, ոչ միազնեմ ենթակա։ Ես միչեվ այսօր ամեն պահ, ամեն վարքյան փորձում եմ սովորել, որտեղ ինչ որ գիտեմ, շատ պակաս է։ Չափից ավելի պակաս է, եւ եթե կարող եմ մեռնեմ, գնամ այս աշխարից, էլ այդ պակասությամբ գնամ, որովհետեւ անսպար գանձ է այս Աստվածաշունչը, եկեղեցական գիտելիքները, որոնք ամբողջ մի կյանք չի բավականացնելու քեզ սովորես։ Ու եթե ես մեջ ունեմ այդքան ուժ ունեմ այդ մեջը, եւ ես պակաս եմ համարում, դու պատկերացրու մյուս մարդիկ, որոնք անգամ մոտ էլ չեն, անգամ մոտ էլ կամ ձեր չեն բացել կամ բացել են, չեն հասկացել, կարդացել են, ու այի գերավեսական գրքի պես այնքան անասպար աղբյուր կա, որ բացում ես եւ բացում ես, շատ բաներ ես էլ չեմ բավարարում մեկնաբանեմ։ Այո, անշուշտ, եւ դրա համար հարցը նա է, որ պիտի փորձեն ընթերցեք, ոչ բարության աղբյուրը ոգևոր կյանքի մեջ։ Եվ այստեղ նաեւ հայերին կղեմեսին պիտի հիշեմ Ալեքսանդրացուն, որ ասում է Աստվածաշունչը ընթերցելու մեջ չի, այլ հասկանալու, եւ հասկանալը պիտի օգնի այստեղ եկեղեցին։ Այսինքն պիտի մտնեք ինչի համար, ձեր համար, որ մաքրվեք։ Այդ մենք հիմա ինչու էս ծրագիրը բացեցինք, նպատակը այդ էր, որ փորձենք ինչ որ ձևով մեկնաբանել, բացադրել, եթե կարողանանք ասենք մի կաթիլ մեր ժողովրդի ոմանց մտքի եւ հոգու մեջ սերմանել այն բարին ու գեղեցիկը, որ Աստված ստեղծել է, տվել է, նշանակի մեր հաղորդումը իր հաջողությունը ունի։ Այո, եւ ես վստահ եմ, որ փառքը արդեն մոտ 2 տարից ավել է, 3 տարի է մենք այս հաղորդումը ունենք և ժողովուրդը սիրով լսում են։ Որը մեր նվադակը մեկ է՝ բարին բաժանել, սերմանել, տալ մարդկանց սրտի եւ հոգուն։ Գիտեք, Տերար, երկրորդ նյութը, որ նորից շատ տարածված է, հետեւյալն է. ընտանիք եմ պահում, երեխաներ ունեմ, որ խոսեցին, եւ այս երեխաներից համար պիտի ամեն ինչ անեմ, որ իրենց նպատակին հասնեմ։ Եվ այստեղ, երբ որ ասում ենք ամեն ինչ, շատ հաճախ մոռանում ենք, որ այդ ամեն ինչ անելով կարծես թե բարի բան ենք անում, բայց նաև վնասում ենք մեր կողքիներին ու շատ շատերին։ Եվ այստեղ շատ, գիտեք, շատերը ողոքում են, որ այո, ասենք,
պաշտոնյաներ կան, որոնք որ նորից էլ իր ընտանիքի կամ իր խմբի մասին է, հարազատների մի խմբի մասին է մտածում եւ անտեսում է մի հսկա ժողովուրդ։ Բայց մենք էլ շատ հաճախ նույնն ենք, դրա համար ենք ասում, մենք մեզն ենք։ Մենք կարող ենք մեր երեխայի հացը փորձենք վաստակենք, բայց այդ հացը շատ հաճախ լինի ուրիշի երեխաների հացի հաշվին։ Եվ սա նաեւ շատ կարեւոր է անդրադառնալ, եթե բարի եք, այդ բարությունը չպիտի սահմանափակվի։ Ներ շրջանակում միայն ընտանիքով, ընտանիքից դուրս էլ, ասենք հասարակությունը կա, ժողովուրդը կա, եկեղեցին կա, մարդիկ կան, որոնք պետք ունեն, ասենք, այդ քո բարության արդյունքին, բարություն ասելով, եթե ես բարի եմ ասում եմ, իմ գործինը նայեմ, Հակոբոս Առաքյալ ասում է, հավատքը առանց գործի մեռած է, եթե ասում ես բարի մարդ եմ, քո գործին են նայեմ, այդպես քո դեմքին չեմ նայելու, հայկը գեղեցիկ տղամարդ է, իբրև երդասար, բայց ես այդ գեղեցիկ տղամարդ երեսին չեմ նայում, իր աշխատանքի բարության արդյունքին եմ նայում, թե ինչպես է ինքը սփռում այդ բարությունը։ Ուրեմն հետևյալն է, այս դեպքում երբ որ մենք շեշտեցինք բարին միայն Աստված է, Քրիստոսի խոսքը 10 Մատթեոս 10-ում, բայց սակայն ուզում եմ սխալ չհասկանանք, բարին միայն Աստված է ասելով, չասենք ուրեմն մենք չենք կարող բարի լինել, որովհետև հանկարծ նույն Ղուկասի ավետարանում արդեն կարդում ենք, որ ասում է բարի եւ ազնիվ ծառա, քանի որ հավատարիմ եղաքիչի մեծ քեզ շատ է պիտի տամ։ Ուրեմն մենք կարող ենք լինել բարի ծառաներ, Աստծո բարի ծառաներ։ Եվ որոնք են այս բարի կոչված լինելու պարագան։ Առաջինը դուք արդեն շեշտեցիք, պտուղը։ Ծառից ասում է Քրիստոս գիտակցի։ Բարի ծառից բարի պտուղ կա։ Չար ծառից բարի պտուղ չի լինի։ Չարից չար բերի։ Շատ հաճախ ինձ հարցում են, ինչ իմանամ, այնքան կեղծավորներ կան աշխարհում, որն է բարի, որը չար։ Հիմա նայ, եթե ասենք ընտանիքը վերցնենք, հայ, քանի խոսում ենք բարի ծառ, բարի պտուղ, չար ծառ, չար պտուղ։ Եթե ընտանիքի մեջ ասենք ծնողները, հայրը, մայրը, ամեն անգամ հեռախոսը վերցնելուց սուտ են խոսում։ Գերստանը չի, կամ չգիտեմ աղջիկստանը չի, որպեսզի կամ չգիտեմ մեզ ինչ բանը սխալ արեցինք, սուտ ես խոսում կամ չգիտեմ։ Եվ երեխան կողքը 5 տարեկան երեխան, 4 տարեկան, 2 տարեկան, 6 տարեկան, կարևոր չի տարիքը։ Նույնիսկ 2 տարեկան երեխան։ Եթե որ լսում ես դու ասենք սուտ խոսում։ Կողքը կանած կնոջը ասում ես ինքը տանը չի կամ հագարակը։ Այդ երեխան տպավորում է իր մեջ։ Նա կարող է այդ բանը չսկա, որ դու սուտ ես խոսում, բայց տեսնում ես որ տատիկը կամ իր մայրը կողքն է, բայց ասում ես տեղ չի։ Պարզ մի բան։ Այո։ Ամենապարզ բանն եմ ասում։ Եվ նրա մեջ կարծես է գնալով այսպես արմատավորվում է, որպես սուտ խոսի։ Սուտ խոսելը դառնում է սովորություն։ Ուրեմն, քեզանից սովորեց ինքը։ Խրիման հայրիկ ասում է, ծնողների օրինակը դուրս է գալիս երեխաների սրտի եւ հոգու մեջ։ Պատկեր, ասենք, ոչ պատկերվում է այսպես։ Ինչ որ ասում է, հոր նման է, մոր նման է, չէ՞։ Ինչ արի շալակում նման։ Բան բնավորության գծերն են նման, կամ դեմքով են նման։ Եթե դու արդեն բարի ես, ինքդ լավ գործեր ես անում, լավ օրինակ ես հանդիսանում, քո պտուղդ բարի կլինի եւ լավ օրինակ կծարայեք։ Պետք չունես սովորեցնելու, քո օրինակը դարձն բավական։ Արդեն դա սովորեցնել է։ Քրիստոս շատ հաճախ իր անձով է սովորեցնում մարդկանց։ Քրիստոս իր օրինակով։ Ոչ մի խոսքերով։ Օրինակով է ցույց տալիս։ Ոչ մի խոսքերով, ասեց սիրիր եւ պատ սիրիր եւ այն աստիճան, որ զոհվիր, զոհվեց։ Հիմա դա նման է ինձ, ես էլ ասենք Քրիստոսը չեմ, բայց առաքյալների շարունակությունն եմ, որ ասենք այդ նույն բաները Քրիստոսի ճշմարտությունն են քարոզում։ Այո։ Եթե ես իմ կյանքի ընթացքում դու ինձ ճանաչում ես իմ ընտանիքը կամ ոմանք, ովքեր գիտեն, իմ կյանքի ընթացքում եթե ես ինքս իմ ասածների օրինակը չանցանամ իմ ժողովրդին, ինձ 1-2-3 չեն հավատա։ Կհավատան որոշ ժամանակ, ասեն այդ Տերն է, էլի խոսում է։ Բայց ինքը իր ամառը չի համապատասխանում։ Որտե՞ղ չի համապատասխանում իր խոսքին։ Դրա համար յուրաքանչյուր մարդ, երբ որ մի բան կատարում է, անպայման կամ ասում է, պետք է իր խոսքի յետևում լինի։ Ինքը օրինակ ծառայի իր երեխաներին, իր ժողովրդին, իր եկեղեցուն։ Ես եկեղեցուն ներկայացնում, դու աշխարհիկ ներկայացուցիես։ Դու ներկայացնում ժողովուրդ, ես ներկայացնում եկեղեցին։ Ես եկեղեցու դեմքն եմ։ Եթե ես իմ անձնական օրինակով ճիշտ վերաբերմունք ցույց չտամ իմ ժողովրդին, պետք է ասեմ եկեղեցու պտուղը սա է։ Այո։ Կամ աստվածաբանական համարսանի պտուղը սա է, կամ չգիտեմ, ես դպրոցի պտուղը հայկն է, ես ինչ պետք է լինի դրա տված արդյունքը, որ, չէ՞, շատ կարևոր։ Մենք մեր հաստատության, մեր կազմակերպության ներգրավիչներն ենք, պետք է բարձրացնենք։ Անձը այստեղ երկրորդական է, բայց անձը կարևոր է այն իմաստով, որ մենք ենք ներկայացնում այդ հաստատությունը։ Հա, եկեղեցին ինձանով է բարձրանում, եթե ես բարձրացնում եմ։ Անշուշտ։ Եվ դերեր, կարծում եմ, այստեղ, քանի որ այս բարիների մասին խոսեցինք, պտուղի մասին, այդ պտուղի հիմքը Աստծո խոսքն է։ Աներկբա այդ խոսքը կարող է լինել ծնողներից եկած, ծնողների օրինակով, եթե իրենք ունեն այդ խոսքը իրենց մեջ եւ փոխանցում են։
կարող է լինել նույնիսկ հերոստածրագրերի միջոցով, եթե ճիշտ ծրագիր ես օգտագործում, ոչ թե անառակություն կամ ասենք անիմաստ մի ծրագիր։ Այսինքն չես բոլորեցնում։ Այո, այսինքն Աստծո խոսքը տարբեր ձևերով կարող է գալ, բայց այսպես թե այնպես այդ խոսքն է, եւ դրա համար պիտի հիշենք նաեւ այն առակը սերմնացանի, որ խոսքը ցանեց։ Խոսքը ցանեց եւ նաեւ մեկ ուրիշ առակ, որ ցանեց, բայց հետագայում թշնամին որոն ցանեց, չէ՞, որոնների առակն էլ կա այստեղ։ Հիմա այստեղ այդպես է, հիմա մենք ճիշտ ճշմարիտ հավատն ենք հարուզում։ Ժողովրդին մենք այսքան հերոսատեսային ծրագրեր ունենք եւ փակ ասում, մենք գիտենք մանավանդ գլենդելի բրբանկի շրջանը 7-8 ծրագրեր կան հայկական եւ ոմանք էլ կրոնական են։ Եվ ասում նրանք ճիշտ բուն հավատքից շեղված հաղորդումներ են եւ ժողովրդի մտքի եւ հոգու մեջ տարագարություն կա։ Դե որն է ճշմարիտ, ասենք, հավատքի ճանապարհը։ Շատերը բաղանդավոր են, շատերը հեթանոս են, շատերը եւ այլն, բայց Աստված իրենց հետ մենք մեր ուղությամբ գնանք։ Հիմա միտքս ի՞նչ է, եթե հոգու եւ ճշմարտությունների մասին ենք խոսում, ուրեմն բարության մասին ենք մանավանդ խոսում, ուրեմն հիմքը Աստծո խոսքն է։ Այո։ Եվ սա սերմ է կոչվում Աստված, եւ այս սերմը պիտի մենք ունենանք։ Եվ այստեղ յուրաքանչյուր անհատին է մնում այս սերմը աճեցնել։ Սերմը իր մեջ մեծ պոտենցիալ ունի, մեծ ներուժ ունի, բայց այդ սերմի այդ աճման ընթացքը բոլոր անհատներից յուրաքանչյուրից է կախված։ Եթե ասենք, պետք է ծանոթ դինեն, որպես այդ կարողանան այդ Աստծո խոսքը բաժանեն, եւ ճիշտ խոսքը պետք է, ճիշտ, ասենք Աստծո խոսքը մեկ է, բայց մեկնաբանությունը տարբեր է։ Մարդիկ վերցնում են իրենց ուզածի պես, իրենց մտքի եւ հոգու մեկնաբանությունը տալիս, որ մենք եկեղեցական հայրերի օրինակին ենք հետեւում, մենք մեզանից չենք օրինում այս բոլորը։ Մենք աստվածաշնչով ենք շարժվում եւ մեր եկեղեցական հայրերի թողած ժառանգությամբ, որոնք ի վերջո ժամանակավրեպ են, այսինքն ժամանակից անդին են։ Եկեղեցու հայրերը հազարավոր համար է արդեն 2000 տարիների։ Այդ 100-150 տարվա ասենք թե մի հաստատություն կամ չգիտեմ մի կրոնական աղանդ մեջտեղ է դուրս եկել, նրանք 2000 տարվա այդ ճշմարությունները ինչպես պիտի կարողանան ծածկեն։ Չեն կարող, անշուշտ, բայց պետք է ասենք։ Ճիշտ ճանապարհը։ Այո, մենք համատուն ենք անցկացնում։ Եթե մարդը 2000 տարվա հավատք ունի իր մեջ, արդեն իր պապերից գալիս է այդ հավատքը, եւ մենք բացատրում ենք, որ հիմքը այդ է, ամուր ժայռի վրա է հաստատված, ինքը որ ցեղվում է, գնում է ասենք այդ կրոնական աղանդին, ինչ է շահում։ Իր անձը շահում է, կորցնում է իր խորին համոզմամբ այն անձին, ովքեր որ գնում են, իրենք չգիտեն այս արժեքը։ Իրենք եթե ծնվել են քրիստոնյա, սա դեռևս ոչինչ չի նշանակում, իրենք պիտի լինեն քրիստոնյա։ Եվ սրա համար է նաեւ որ մենք խոսում ենք, բայց այս դեպքում երբ որ մենք խոսում ենք բարի մարդու մասին, Տերեշ, կարծում եմ, որ ամենաառաջինը թող ամեն մարդ իրեն քննի, բարին նա է, ով որ չարին չարով չի փոխհատուցում։ Եվ այստեղ մենք լուրջ խնդրի առջև ենք։ Պողոս Արաքյալի խոսքը պետք է հիշենք, ասում է փորձիր չարից չհաղթվել, ամեն ինչ արա, որպեսզի սատանան չարը քեզ չհաղթի, բայց երբ որ զգում ես, որ ուժերը թույլ են, բարիով հաղթիր չարին։ Սա շատ դժվար խնդիր է, հայք, այդքան հեշտ չի։ Պատրաստ պետք է լինես։ Եվ այստեղ ենք տեսնում բարության ու չարի, որովհետև շատեր ասում են ինձ հավիեց, ես էլ իրեն հավիեցի, ես ինձ ապտակեց, ես էլ իրեն ապտակեցի։ Ադամի դեմ Ադամ, աշկե դեմ աշկե։ Այո, ինձ վատություն արեց։ Մեդալքի զրույց ունեցանք ինչ որ մեկի հետ, որ այստեղ էր, եւ լավ զրույցը անցավ այդ ապտակի կամ չգիտեմ, գիտեք, Ադամի եւ աշկի դեմ։ Հարցը հետեւյալն է, սա երբեք թուլության նշան չի, եթե դու կարողանում ես չարին բարով հաղթել։ Շատ հաճախ մեկը ասում է, ամենապարզ օրինակը բերենք, մեկը ինձ ատեց, ես էլ իրեն պատճառով, ես էլ իրեն ատեցի, ես էլ արհամարում եմ իրեն, ատում եմ, արհամարում եմ, եւ այդ ատելությունը ծնեց ատելություն, եւ ի վերջո այդ ատելությունը խորանում է, եւ այսօր մենք ականատես ենք լինում հայ երիտասարդների, որոնք որ իրար սպանում են։ Ատելությունը ծնեց ատելություն, երկու կողմերն էլ տուժվեցին, երկու կողմերն էլ պարտվեցին իրականում, մեկը չհաղթեց, մեկը եթե ավելի չարանում է, ավելի է տուժում, ի վերջո հասնում են նրան, որ երկուսն էլ իրար վերացնում են կամ իրար հաշմանդամ են դարձնում, ի վերջո այսինքն կորան գնացին, եւ դրա համար Պողոս Արաքյալը հստակ շեշտում է, չարի դեմ բարով հաղթիր։ Այսինքն եթե մեկը քեզ ատեց, եթե դու այդքան ուժ ունես, որ կարողանաս ատելություն ցույց տաս, այլ սեր, եւ ես իմ օրինակով ասեմ, ոչ թե ես եմ եղել այդ ծեր ցույց տվող, այլ դիմացինն է եղել, իմ մոտ բացասական վերաբերմունք է եղել, բայց ամեն անգամ բացասական տալով լավն եմ ստացել, բացասական տալով լավն եմ ստացել եւ լավ օրինակ ինձ եղավ, եւ հասկացա, որ ինքը ինձ հաղթեց, իրականում ինքը ինձ իրեն մոտեցրեց, եւ ինքը շատ ավելի բարձր դարձավ իմ աչքում, բայց սա ամենա